Կյանքս ծիտիկա։ Քոնը կա ճիտիկ։ Ծիտիկ մոտ ես։ Հա։ Ես ծիտիկ չէ, չունեմ, կյանք ես ծիտիկ։ Ծիտիկները դուսն են։ Ինը կո ճիտիկ։ Քո ձեռների մեջ կա ծիտիկ։ Դե ոնց որ բոլորի մոտ արթնանում եմ առավոտ շուտ լվացվել ու դրանից հետո արդեն գնում եմ սկսում եմ զավտրիկ սարքել ուտել քաղցր շատ եմ սիրում առավոտ շուտ ուտել չայով կամ սենց միշտ կինս է պատրաստում շատ համով շատ սիրով ու ես նախաճաշում եմ։ Այսօր ես կսարքեմ որ այսօր իմ օրն է։ Եթե մրցումների ենք ելնում, օրինակ առավոտ շուտ ես արթնանում եմ շատ պուճուր ինչ-որ մի բան, կամ ձու, կամ քաղցր մի պուճուր, որովհետև այդ օրը ինձ պետք է թեթև զգամ, ոչ մի ավելի նոր խանգարող բան չպետք է լինի։ Իշ կարակես։ Աննա։ Ամեն քիչ ես կարակում չեմ ջոգում։ Դե ուրա կափարիչը։ Հա, արդեն ուշ է։ Ոնց որ պետք է փոխվեմ, հա։ Ես իմ քաղաքսերի դարակն է, էլի։ Ես ամեն ուտելուց հետո, ճիշտ ասած, ամեն հաց ուտելուց հետո, էլի մի պուճուր մեկ քաղաքսեր եմ օգտագործում, որ լրացնում է, հագենում եմ, էլի։ Եթե մրցումներից առաջ նենց նագրոսկով պարապում են, քաղաքսերի կարիքը շատանում է, էլի։ Դոպինգս է, էլի։ Պատի աշխատերա։ Ախարը։ Ես խասի դիջոգ ես։ Ես ճիշտ ասած չէի ուզում գայի մարմնամարզության, զբաղվել, որ գայի մարզադպրոց տնեցիք ինձի բերեցին, պապա մաման են բերել, տունը շատ ակտիվ էի ու որոշեցին, որ ինձի տանեն մարմնամարզության։ Ես այսօրվա պես հիշում եմ, լացելով տանում էին ինձի, չգիտեմ խեի լացում, չի ուզում գնայի, բայց հետո ընթացքում արդեն սկսեցի սիրել ու արդեն դարավ իմ կյանքի մի հատված, որն է կյանքիս իմ իմաստն է, էլի դարը, չգիտեմ, ես գիմնաստիկան ես, սաղ կյանքս ես դրանով եմ, էլ ես զբաղվում, ինչ ինձի հիշում եմ, ես գիմնաստիկայով եմ զբաղվում, արդեն 23 տարի է ես մարզվում եմ։ Ամեն առավոտ շուտ արթնանալուց ես մի անգամ ես հաճախում եմ մարզադպրոց։ Դի արդեն 23 տարի է, որ հետևա ռեժիմս, ավելի ճիշտ եմ վաղ դպրոց էի գնում, դպրոցից հետո էի գնում, իսկ հիմա արդեն մի անգամ ես մարզադպրոց։
Հարազես։ Հարազես։ Եվրոպայի առաջնության նժուկ թափերի չեմպիոն։ Արտուրը, երբ որ 5 տարեկան է եկել է պարամունքի, ինքն ու իր աղբերը, մեծ աղբերը։ Իրանք որ պարապում են, Արտուրը այդքան ոնց որ չէր սիրում։ Արտուրի ճկունությունը այն չէր ավելի, բայց ձգտում կար։ Արտուրը երևի 2 տարի է պարապել մեր մոտ, մասնակցել է դպրոցի առաջնությունը, Հայաստան առաջնությունը, մի անգամ մասնակցեց, հետո ծնողների հետ տեղափոխվեցին Ռոստով։ 2008 թվականին Արտուր եկա 16 տարեկան, արդեն բանակի հետ կապված։ Որ եկավ այդ ժամանակ մտավ դահլիճ, ես զգացի Արտուրի պոտենցիալը։ Պոտենցիալ ունի, ինչ որ ամեն ինչ անում է, փորձում անի, բայց դուր, սենց խալ, վերջը։ Այ ես դա զգացի։ Սկզբից առաջի Հայաստանի առաջնությունը ինքը Վարդանյան Վահանին պարտվեց։ Հետո կամաց-կամաց իր վարությունները կամաց-կամաց սկսեցինք դզել։ Առաջի իր միջազգային մրցում եղավ 2009 թվականին Եվրոպական փառատոնին Տամպերեում, Ֆինլանդիայում։ Մենք մասնակցում ենք, ճիշտն ասած, Ֆրանսիայի հետ, դե Ֆրանսիայի հետ այն մյուսները մի քիչ ուրիշ ձև են պատկերացնում այդ խստությունը, բայց առաջի 2-3 գործիքը Արտուրը սովորական սալտոն արեց ու ցենց հետևի վրա ընկավ։ Նժուկ թափերս արդեն 3 գործիքից հետո ես լուրջ ջղայնացա, Ֆրանսիայի մարզիչը զարմացավ։ Ճիշտն ասած, սկսեց ինքն էլ վախենալ ինչ որտեղ, որ խստացրեցի մի անգամից։ Վերջը դե Վարդանյան Վահանի հետ կապված։ Արդեն օղակներ եկան Վարդանյան Վահաններ, Դավթյան Արտուրը, Թովմասյան Արտուրը։ Մի անգամից 3-ը նենց օղակներ արեցին, 3-ը մի անգամից ֆինալի գնահատական ստացան։ Ու տեղից գնաց, այդ 3 գործիքը շատ լավ արեցին։ Մենք 16-րդ տեղն էինք գնում թիմով, Ֆրանսիան 6-րդ։ Ունես դուս եկավ այդ 3 գործիքով մենք եկանք անցանք իրանց։ Մենք ընկանք 6-րդ, իրանք 7-րդ։ Էլ ատե արդեն երևաց, որ Արտուր ունի կոնկրետ հենացածքի հետ կապված լավ ինքը առաջընթաց կարա ունենա։ Մեդալի ակնկալիք կա, թե մնացածը ինչ կլինի, որտեղ ես գիմնաստիկա է։ Հենց այս Եվրոպայի առաջնություն ինքը օրինակ դուրս չէր գալի ու վերջ։ Առաջի օրը ոնց որ արել էր այդ արածածքը անում էր, ինքը դառնում էր չեմպիոն։ Հենց որ ակնկալիք ունենք ու պատրաստվում ենք, եթե չունենանք, չպատրաստվենք, ուրեմն իմաստ չկա մասնակցենք։ Եղել է ժամանակ 10 թվին ասենք դրանից հետո 12 թվին որ օլիմպիական խաղերին մովսոր մասնակցություն էր, որ ունեցանք մասնակցություն, դա արդեն մեդալի մասին ոնց որ ասած հասունացած էր, մենք ասենք տենում ենք, չէ՞ ինչա։ Իմ կարծիքով այսօր հասունացել է։ Ոնց որ ծառը տնգե, ջրե, սնե, եկել է իր ասենք պտուղները արդեն հասունացել է ու սկսում են խաղելը։ Կոնկրետ Արտուրի պարագայում մարզական բախտը շատ կարևոր է։ Բախտը պիտի բերի, հենց կանգնելու հետ կապված։ Մի հատ քայլը փոխում է, իսկի ոչ մեծ, բայց այդ ամեն ինչը իրար հետ ալու։ Ցանկությունն էլ, պարապելն էլ, ճիշտ ձևի պատրաստվելն էլ, բայց մարզական բախտը շատ կարևոր է։ Ասում եմ սնահավատ, բայց փաստն է, ես նստած ասում եմ ապրիլի 24, մեզ մեդալա պետք, Աստված ջան, ուժման պետք չի, որ շատ կարևոր օր է։ Այս ամեն ինչից հետո ոսկե մեդալ, ինքը մասն բրիժոկը ցնում էր, հնացած մյուս օրից հանգիստ նստել էր։ Ու ասա Աստված ջան, թոստը լավ չկային օլիմպիադային կային։ Դե տենց էլ եղավ։ Հələ օլիմպիադայից հետո կփորձենք։ Սնահավատ եմ ճիշտ է թե չէ։ Երևի ճիշտ ենք ինչ-որ մի բան է փորձում ենք արդարացնենք։ Հետո հասնում է, այդքան պարապում է, էլի այդքան։ Չեմպիոնի օրը բավականին բարդ է, որովհետև դու միշտ աշխատում ես, որ դու մնաս ֆորմի մեջ, որովհետև մրցումների վրա է անում, եթե թեկուզ մրցումներ չկա, դու աշխատում ես ուրիշ գործիքների վրա ու բարձրացնում ես քո վարժությունը։ Գիմնաստիկայում նենց է, որ դու հա կարաս բարձրացնես, չկա սահմանափակում,
դու չես կարա ինձ թվում է այտենց մարզիկ չկա որ ինքը կարող է ինչ որ գործիքի վրա հաստատելնի ասենք այն որ նենց պիկի որ ինքը սաղ վարժությունները արել է ու իմ պարագայում այնա որ մենք մի քիչ մարզադալիչի հետ պայմանները այդքան էլ լավը չեն, որովհետեւ մենք հավաքներ են գնում, այդ վաղ արդեն ինչ որ վարժություններ տարբեր բաներ փորձում եմ, բայց քանի որ մեր մարզադպրոցը այս վիճակում է, աշխատում ենք նենց անենք, որ վնասված չստանանք, բայց դրա հետ միասին էլ աշխատում ենք, որ բարձրացնենք, որ չզիջենք մնացած մարզակիցներին։ Մենք երբ որ մրցումների մասնակցում ենք, օրինակ հենց մրցման հելնելուց առաջ մենք սաղը շարվում ենք կանգնելու ու ես միշտ էլ ասում եմ, որ առանց վնասվածքի բոլորին, էլի մենք իրար ձեռ ենք սխմում ու ես միշտ ասում եմ առանց վնասվածքի կարևոր է, որովհետև այդ մրցմանը դու կարող ես միտեղ վատել մասնակցես, հաջողություն չունենաս, բայց կարևորը վնասված չունենաս, որովհետև մեր մոտ ոչ պայմաններն է լավ, ոչ էլ այդ վերականգնողական բաներ կան, որ մենք գնանք, մենք ինքնուրույն ենք, էլի գնում այդ ամեն ինչ անում, ֆիզիոթերապիա են գնում կամ չգիտեմ եւ այլն, ուրիշ տեղեր չեն, սաղ ինչ պետք է ասում եմ, որտե գնաս, ոնց անես, ինչ անես, որտե էլի, մեր մոտ տենց բաներ չկա, ցավոք սրտի։ Լոնդոնի վախտով ճիշտն ասած, հələ ինձ թվում է տարիքով համ պուճուր էի, այդքան հասունացած չէր մոտս, համ էլ իմ վարժություններս այդքան էլ բար չէին։ Ճիշտն ասած Ռիոյում ես սպասելիքներ ունենայի, որ կարա եզրափակիչ դուրս գայ, որովհետև ցածկերս բավականին բարդ էին։ Էլի նույն հիմարժեքն անել, ինչ ես թռնում եմ, ուղղակի մի ցածկը ուրիշ ձև եմ անելու։ Պետք է ամեն ինչ անեմ, որ ես Տոկիոյի օլիմպիական խաղերին պետք է կանամ լավ մասնակցեմ, մեր երկրի պատիվը բարձր պահեմ։ Լիքը մարդիկ սպասելիք ունեն, որ դու մեդալով ես վերադառնալու ու նշի, որ ես չեմ սպասում, եթե ես կանամ լավ կատարեմ, ես էլ գիտեմ, որ հնարավորությունները կա։ Ու էտա էլ է, որ պատասխանատու պա արդեն դնելու, պետք է կանանամ ես ինձ տրամադրեմ, այնքան պետք է կանանամ ես ինձ վարժությունը կատարեմ շատ ու լավ, որ մրցման վաղտ ես այդքան շատ չլարվեմ, կանանամ ձեռս բարձրացնեմ ու լավ հանձնեմ։ Ապրիլի 24-ը դե մենք սաղս էլ գիտենք, որ մեր ցեղասպանության օրն է, զոհերի մեր հիշատակ, ու ապրիլի 24 օրով այն փոխեց իմ համար, որ այդ օրը ես դառա չեմպիոն ու ես բարձրացա կանգնա առաջի աստիճանին ու մեր եռագույնը բարձրացավ ու հնչեց մեր հիմնը։ Ու բոլորը ոտի էին կանգնած, մի քիչ եմ ուզում sense որ քաղաքական դառնա ինչ-որ բան, բայց դե մենք սաղս էլ գիտենք, որ էդի ցեղասպանությունը էլ է ու սաղս ներքին զգացողությունը այն որ դու կանգնած ես, գիտես թուրքերն էլ են կանգնած ու մենք բացի դրանից էլ այս պատերազմից հետո Ադրբեջանի հետ կապված պատերազմից հետո մի քիչ sense ոչ թե լարվածություն տենց ինչ-որ բան, այ նենց քանի որ մենք չկարացանք հաղթենք, օրինակ մրցումներին դու ուզում ես հաղթես, ցանկությունը շատ էր, էլի, ես այդ օրը տրամադրված էի ու ճիշտն ասած, որ ասեմ, ես սպասում էի, որ հենց ոսկե մեդալը կլինի, չէ, բայց ես սպասում եմ, որ մեդալ ելնելու է։ Բայց այդ օրն է ստացված, որ կարացա ոսկի նվաճեմ, շատ ուրախ եմ ու չգիտեմ, հպարտ եմ, որ այդ օրը մեր դրոշը բարձրացավ։ Պապան չեմպիոնը, որ ասում են, էդի մաման ասե, որ ասում եմ պապան չեմպիոնը, պապան որ գիտեք ասես չեմպիոն, բա։ Ինձ սումա չեմպիոններ դառնում եմ, պետք է աշխատես էլի, որ կարողանաս դառնաս չեմպիոն, որովհետև դու չծանվար առանց ոչ մի բան դու չես կարա գաս, թե չգիտեմ, սալտոներ անես։ Պետք է գաս պարապես դառնաս չեմպիոն։ Ժողովուրդը ոնց քիշի, ես չգիտեմ հիմա։ Կարևորը մարդ, որպես sense մարդ ինքը լավ, դրական, չգիտեմ, sense էներգիայով խոսք իրան էլի, չգիտեմ, sense հիշեն, էմոցիաներով հիշեն էլի, որ չգիտեմ, չեմպիոն կդառնա կամ ինքը ինչ կլինի, դա մի քիչ երկրորդական է, պետք է մարդկայինով լինի, որ իրան ավելի շատ ես կուզեմ խոսքի ինձ այտենց հիշեն, քան թե չգիտեմ, չեմպիոն լինի։ Եթե պետք է չեմպիոն լինես, չգիտեմ, վատ մարդ պետք է լինես, ինչ չեմպիոն լինելը ում է պետք։ Ավելի լավ մարդ լինես, չեմպիոն չլինես, քեզի sense հենց այդ չեմպիոն դու դառա չէ, եթե դու վատ մարդ ես, այդ չեմպիոնը արդեն sense կողա գնա։
կհանդիպենք մի քանի ժամից։ Եկել եմ երկրորդ պարապմունքից, սե աշխատել ենք ֆիզիկականի վրա։ Չեմպիոնի կին լինելը մեծ պատիվ, հա, ինձ թվում է ցանկացած կնոջ համար մեծ պատիվ է, երբ որ հասկանում ես, որ քո ամուսինը իր աշխատանքը նրան մեկանում, որ դրոշ է բարձրացնում ոչ թե քո ընտանիքի համար, այլ ամբողջ ազգի համար, մանավանդ այս տարի շատ հեշտ մարդ է, հանգիստ մարդ է էությամբ, ցանկացած որոշում շատ հեշտ ենք կայացնում, ամեն հարցի լուծում շատ հեշտ ենք ստանում, բայց դժվարություն նրան մեկանում, որ տարվա մեծ մասը կարոտով ենք ապրում, դեռ ամուսնության առաջին տարիներին դժվար էր, կարոտի առումով, իսկ հիմա արդեն բալիկն է, կրկնակի է կարոտը, ինձ թվում է նաև իր համար է դժվար, բայց պատվով ենք տանում, որովհետև գիտենք ինչի համար ենք անում։ Պետք է հանգիստ լինի իր օրը, սնունդը պետք է նորմալ լինի, առավոտյան աշխատում եմ նախաճաշով ապահովել, իր հոգեկան վիճակը լավ այլ, որովհետև ընտանիքի մթնոլորտից է կախված, թե իր հետագա ամբողջ օրը ոնց կդասավորվի։ Ծանոթացել ենք շատ պատահական, համալսարանի մոտակայքում այդ ամեն ինչը եղել, բայց այդ ընթացքում շփում չի եղել, հետո արդեն ինքը գրելով, սոցցանցով գրելով, մանր ընկերականից վերածվեց մեծ սիրո։ Ապրիլի 24-ը բոլորիս մոտ առանձնահատուկ օր, մինչև մրցումների գնալը, երբ որ արդեն մի քանի ժամ էր մնացել թռիչքից, տունն էինք, հիշեցինք, որ ապրիլի 24-ին ինքը եթե ֆինալ անցնի, եզրափակիչ անցնի, շանս ունի դրոշ բարձրացնելու, ամոռուկ էինք ման գալիս ճիշտն ասած, չգտանք ու որոշեցինք, որ պետքա արդեն այդ բարձր աստիճանին կանգնելու դեպքում պետքա ինչ-որ ձևով աշխարհին ցույց տանք, որ դա հենց մեր օրն է, մեր համար կարևոր օր է։ Հոգու խորքում չգիտես ինչի վստահ էի, որ ոնց որ Աստծո կամոք դա կկատարվի, որովհետև հայությանն էր դա պետք։ Եվ կատարվեց այն, ինչ որ սպասում էինք, անբացատրելի էին զգացողությունները, ես նույնիսկ լացում էի, ոչ թե այն ոնց որ թախիցն ու ուրախությունը խառնվել էր իրար, մի կեսը սգում էր զոհերի համար, իսկ մյուս կեսը ուրախ էր, որ մենք համայն հայությանը, ամայն աշխարհին ցույց տվեցինք մեր եռագույնը, մեր անմոռուկը եւ մեր հիմն հնչեց եւ նույնիսկ ոտքի կանգնեցին այն մարդիկ, ովքեր որ մեղավոր էին այդ օրվա համար։ Եթե մյուս մրցումներ օլիմպիադաների ժամանակ, նախորդ երկուսի ժամանակ ավելի շատ չհաղթանակերներ, քան հաղթանակած վերադառնալը, այս անգամ շանսերը ավելի շատ են եւ ոչ թե ասում ենք մասնակցենք, թե չենք կարա, այդ արտահայտությունը ինքը էլ չի անում, մանավանդ այս վերջին հաղթանակից հետո, հիմա ինքը ասում է ես շատ լավ սպորտային վիճակում եմ, մնում է հաջողությունը ժպտա եւ անի այն, ինչ որ իրոք կարող է անել։ Եղել է, որ ասել եմ դու կարող ես, դու անելու ես, շատ ժամանակ ասում եմ հեշտ ես ասում, բայց ես չեմ հանձնվում եւ միշտ պնդում եմ, որ դու կարող ես։ Եթե հնարավորություն, ժամանակը հետ տալու հնարավորություն լիներ ու գարեն պահը, երբ որ ես պետք է այլի ընտրություն անեմ, միանշանակ նույն ընտրությունը կանեի եւ ես մի տոկոս անգամ չեմ կասկածում, որ սխալ ընտրություն եմ արել, որտեղ նա է հենց իմ երազանքների տղամարդը, ամուսինը եւ իհարկե հիանալի հայրենը։